Մենք ունենք մի քանի տարբերակներ իհարկե ճեղքման, բայց ինձ հետաքրքրում է, որոնք են դրանցից առավել իրատեսականները, որքանով է անհրաժեշտ թեկուս օթային օգնության հնարավորությունը, որքանով է այն իրատեսական, եւ այս հարցերի պատասխանները կակնկալեմ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Աբրահամյանից, ով խոսելու է անվտանգային մարտահրավերների մասին եւ հնարավոր անելիքների։ Շնորհակալություն։ Գիտեք, երբ խոսում ենք խոչընդոտների մասին առաջին հերթին, ապա այդ խոչընդոտները պարզապես պետք է ճանապարհից վերցնել եւ դուրս շպրտել։ Այսինքն այս իրավիճակում բոլոր այն ուժերը, բոլոր այն խմբերը, ովքեր այսօր խոչընդոտ են հանդիսանում իրավիճակի հանգուցալուցման կամ այսպես ասեմ հայկական շահերը շոշափող այս շահերի իրացման համար, ապա պրոստը դրանց պետք է ճանապարհից դուրս շպրտել։ Եթե շատ կարճ ձևակերպեմ, ապա ակնհայտ է, որ Հայաստանի այս իշխանության պայմաններում եւ Արցախ եւ Հայաստանի համար բավականին բարդ իրավիճակ է ունելու եւ հաղթահարման լուծումները լինելու են շատ մշուշոտ։ Այսինքն, եթե գալիս ենք այս տեսանկյունից, ապա գլխավոր խոչընդոտը Հայաստանի գործող իշխանությունն է, առանց որի հերացման Արցախի հետ կապված հայանպաստ լուծումները լինելու են չափազանց բարդ։ Սա մեկ։ Երկրորդ, երբ խոսում ենք անվտանգային մարտահրավերների մասին, ապա այն պետք է դիտարկել երկու տեսանկյունից։ Առաջինը, ինչ կտար Հայաստանի անհրաժեշտ անվտանգային համակարգերի ներկայությունը, առաջին հերթին դա ուղղակի Ադրբեջանի գզսպեր։ Այսինքն, ինչ ենք մենք ունեցել մինչև 2018 թվականը, երբ Հայաստանում հայտնի քաղաքական իրադարձությունը տեղի չէին ունեցել, Ադրբեջանը նույն իր դաշնակիցների, Թուրքիայի, Իսրայելի, Պակիստանի, մնացածների աջակցությամբ աճում էր, մեծածավալ սպառազինություն էր ձեռք բերում, փորձում էր լոկալ գործողությունների գնալ, առավել մասշտաբային 2016-ի ապրիլյան մարտական գործողություններն էր, հաջողվեց Ադրբեջանին իր խնդիրները լուծել, բնականաբար ոչ։ Այսինքն, պետք է հստակ գիտակցել, որ ոչ միայն մեր տարածաշրջանում, բայց հատկապես այս իրավիճակում Ադրբեջանի զսպելու առաջնային գործոնը դա անհրաժեշտ մարտունակ զինված ուժերի գոյությունն է։ Պատահական չէ, որ այս իշխանության օրոք հետևողական աշխատանք տարվեց առասարակ Հայաստանի եւ Արցախի անվտանգության համակարգի ողնաշարի կոտրման ուղղությամբ, եւ պատահական չէ իշխանության այն ձևակերպումները, որ գիտեք, մենք չունենք անհրաժեշտ զինված ուժեր մեր խնդիրները լուծելու եւ առաջ գնալու համար։ Իհարկե, շատ դեպքերում այնքան լրահոս առասարակ տեղեկատվական, այսպես ասեմ, իրարանցում այնքան մեծ է, որ շատերը հետ չեն գնալու, չեն գնում հասկանալու համար, թե ինչ եղա, որ Հայաստանը, որը երկար ժամանակ տարածաշրջանում անվտանգության կայունության ապահովման լիարժեք դերակատարներից էր, մի քանի տարվա ընթացքում պարզապես վերածվեց մի երկրի, որը նույնիսկ իրեն եւ իր երկրին վերաբերող հարցերում ունի զուտ դիտորդի կարգավիճակ։ Երկրորդը, երբ որ իշխանությունը հարցադրումներ է հնչում, թե դուք պարտավոր եք որպես Արցախի անվտանգության երաշխավոր ցանկացած գնով ապա շրջափակումից դուրս բերելու Արցախը եւ ապահովելու Արցախի անվտանգությունը բնական օնքի անքը, իշխանությունն ասում է, գիտեք, մենք չունենք հուսալի բանակ, մենք չենք ունեցել այդ զինված ուժերը, որ կարողանանք մեր խնդիրները լուծենք։ Ես ինչ եմ այս թեման այսքան մանրամասն խոսում, որովհետեւ զինված ուժերը ըստ էության այս իրավիճակում երկու կարևոր խնդիր պետք է լուծեր։ Այն զինված ուժերը, որոնք միջև 2018 թվականը այդ խնդիրը լուծել էին, ի վիճակի են լուծել, եւ իմ համար նաեւ շատ կարևոր է եւ ուզում եմ շատ այդ մասին ասել, որ այսօր էլ նույնիսկ այս կոտրված, ջարդված, անընդհատ բավականին մեծ արշավների թիրախարման տակ գտնվող զինված ուժերում ես ինքս տեսնում եմ այն պոտենցիալը, ես տեսնում եմ առողջ ծիլերը, որի վրա կարելի է եւ զինված ուժերը վերականգնել եւ որոշ ժամանակ հետո բավականին լուրջ մարտական խնդիրներ լուծել։ Բայց
ինչ էլ խոսենք, ինչին էլ անդրադառնանք, մեկ է, մենք հետ ենք գալու այն կետին, որ բոլոր այս իրավիճակների վերլուծությունը, այս վերջին 4.5 տարիների այս քաղաքական իշխող ուժի վարքագիծը, գործունեությունը, քաղաքականությունը, քաղաքական կուրսը ակնհայտ է դարձրել, որ սրանք ոչ միայն ջարդել են բոլոր այն ինստիտուտները, որոնք իզորու էին այս տարածաշրջանում հայկականությունը պահել եւ հայ ֆիզիկական գոյությունը ապահովել, այլ ամեն ինչ արել են Հայաստանի եւ Արցախի կենսունակությունը վնասելու համար։ Ինչով է վտանգավոր այդ կենսունակության վնասումը։ Սրանք ոչ միայն այս իրավիճակում են Հայաստանի եւ Արցախի համար խնդիրներ ստեղծում, այդ թվում առաջին հերթին անվտանգային եւ քաղաքական։ Սրանք հիմքեր են նախապատրաստում, որպեսզի տասնամյակներով հայը իր բնորանում ոտքի կանգնելու, վերականգնելու հնարավորություն պարզապես չստանա։ Այս իշխանության մնալու յուրաքանչյուր օրը նվազեցնում է հայի այս տարածաշրջանում ապրելու և գոյատևելու հնարավորությունը։ Եվ այս պարագայում գրքին իմ խոսքի վերջաբանում անպայման ուզում եմ նշել, բոլոր այն մարդիկ, ովքեր կարծում են, որ այս պայքարը միայն Արցախի և արցախցիների համար են, սխալվում են։ Արցախի նկատմամբ ադրբեջանական հնարավոր վերահսկողությունը ճանապարհ է բացելու Հայաստանի Հանրապետության համար։ Խնդիրը միայն Սյունիքը չի, Գեղարքունիքը չի, Վայոց Զորը չի, որի նկատմամբ վերջին 2 տարիներին 3 խոշոր հարձակում է տեղ ունեցել, և որի հետևանքով հայկական կոմունի հարյուրավոր զոհեր և հսկայական տարածքային կորուստներ։ Ադրբեջանը բավականին պարզ հրապարակել է իր հիմնական ռազմավարությունը, և դա Հայաստանի և Արցախի լիակատար կապիտուլացիան է և Հայաստանի և Արցախի նկատմամբ ամբողջական վերահսկողությունը։ Պատահական չէ, որ մեր և բոլոր այն գիտակից մարդկանց մտքում, խոսքում, գլխում կա մի կարևոր մոտեցում, որ այսօր նաև Արցախի պաշտպանությամբ նաև ապահովում է Հայաստանի պաշտպանությունը։ Եվ ժամանակին այն զինվորը, որը մարտական հերթապահություններ կրում Մադաղիցում, Եղնիկներում, Մարտակերտում, Արցախի Հանրապետության ցանկացած հատվածում ապահովում էր Հայաստանի յուրաքանչյուր բնակավայրի, Գյումրի, Երևանի, Սյունիքի և հնարավոր բոլոր մարզերի և բնակավայրի անվտանգությունը։ Այս իշխանության համար ջանքերով այսօր խնդիրը Արցախի հետ կապված հարցերը ոչ թե քննարկում է Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման, նրա միջազգային ճանաչման, արցախցիների կյանքի բնականոն զարգացման և դրա մակարդակի բարձրացման համատեքստում, այլ Արցախում պարզապես մարդկանց օրվահացի և ֆիզիկական գոյության համար։ Կրկնում եմ, Հայաստանը, Արցախը և առհասարակ աշխարհի ցանկացած հատվածում ապրող հայը իր խնդիրը այս տարածաշրջանում լուծելու համար ունի մեկ հիմնական խոչընդոտ, դա այսօրվա գործող իշխանությունն է, առանց որի հեռացման մենք ոչ միայն Արցախի հետ կապված, այլ նաև Հայաստանի հետ կապված որևէ լուրջ խնդիր լուծելու հնարավորություն պարզապես չունենք։